Զորատեսակի շարասյունը շարունակում են IDS ընկերության հայրենական արտադրության 122 մմ տրամաչափի փոքր համազարկային կրակի ռեակտիվ Ատլանտ համակարգերը։ Ատլանտ համակարգը որպես կանոն ներգրավվում է համեմատաբար մեծ չափեր ունեցող խմբային նշանակետերի խոցման, հեռավոր ականապատման և պայմանական մարտական գործողությունների շրջանում համատարած հրդեհների ստեղծման համար։ Դրա կրակն առավել արդյունավետ է բաց տեղաբաշխված կենդանի ուժը և ոչ զրահապատ նշանակետերը խոցելիս։ Հաշվի առնելով համակարգի կառուցվածքային չափերը, այն արդյունավետ է լայնորեն կիրառել լեռնային պայմաններում։ Համակարգը նաև արդյունավետ միջոց է հակամարտկոցային պայքար վարելու համար։ Տեխնոլոգիական հնարավորությունները թույլ են տալիս համակցված աշխատել հայրենական արտադրության հետախուզական տարբեր միջոցների հետ, այն ներառելով հետախուզակրակային համակարգի մեջ։ Նախատեսված է կենտրոնացման շրջաններում, բացազատման բնագծերում կենդանի ուժի ու կրակային միջոցների և շարասյունների խոցման, ռեակտիվ, հրետանային, ականանետային և զենիթային մարտկոցների ճնշման համար։